Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Առհասարակ մարդ պետք է լինի ոչ միայն առողջ հոգով, այլ նաեւ մարմնով։ Այն մեր ծրագրի հիմնական նպատակը այն է, որպեսզի իր ունկդիրներին, երիտասարդներին անմիջապես ներկայացնի սպորտը, նրա առավելությունը, նրա հետաքրքրությունը, եւ որի համար մենք այսօր հրավիրել ենք հյուր, ով 24 տարեկան է, բայց արդեն 22 տարեկան հասակում հասցրել է ունենալ աշխարհի չեմպիոնի կոչում։ Այսօրվա հյուրս Մորիս Բոլոյանն է։ Բարև ձեզ, պարոն Բոլոյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Բարև ձեզ։ Իմ շտապողականությունը կայանում է նրանում, որ ես գիտեմ, դուք պիտի մեկնեք Մոսկվա, ինչ նպատակով, հենց սկսենք այդտեղից։ Պիտի մեկնեմ Մոսկվա, որ նորից շարունակ իմ բարապունքները, ես բարում եմ Lionheart թիմում, այդ հայկան թիմա Ռուսաստանում, Մոսկվայում, ու պետք է նորից շարունակեմ բարապունքներս, որ պատրաստվեմ մյուս մրցումներին։ Նոր մրցումները երբ են լինելու։ Ինձ թվում է ապրիլին, մայիսին պետք է որ լինի Թազաբոյ։ Այո, հասկանալի է։ Նախ ասեք, որ տարիքից սկսեցիք մարզվել եւ ինչու հենց MMA։ Ես 12 տարեկան էի եւ ասեցի պետք է ստուգեմ ուժերս։ Ես մեծացել եմ Ռուսաստանում, ու այնտեղ տենց էր, որ ամեն օրը պիտի կռվեիր, էլի։ Այո։ Հա, ամեն օր կռվում էի դպրոցում, դրսում, դրա համար ասեցի։ Ինչո՞վ էր պայմանավորված։ Պարզապես տղայական տարիքային հարցեր էին, թե ազգության հետ կապ ուներ։ Դե այդ սաղը իրար է, ես մեծացել եմ Պերիմ քաղաքում, դա այնտեղ սերիա ռեգիոնն է։ Այո։ Ու տենցա, որ այնտեղ այդ ազգական խնդիրը միշտ կար, ես էլ չէի թողնում, որ իմ պատիվին մեկը կպնի։ Իհարկե, իհարկե։ Իդեպ ասեմ, որ դուք, պարոն Բոլեյան, մի քիչ խոսում եք ռուսերեն, ինչը հասկանալի է, եւ մեր հեռուստադիտողները ըմբռնումով կմոտենան, այնպես որ առանց կաշկանդվելու կարող եք հանգիստ խոսել, ներկայացնել իրավիճակը։ Եվ ուրեմն, որ տարիքից 12 տարեկանում։ 12 տարեկանում։ Եվ ինչու հենց MMA։ Ես տեսնում եմ, որ մեր դպրոցի տղերքը այնտեղ պարապում էին այդ խմբու մեջ եւ ասացի, մի հատ ես ինձ փորձեմ։ Ուրիշ սպորտաձևերը ես փորձել եի, բոքս ու ջուդո, բայց իմ դուր այնպես չեկավ։ Ահա։ Ես չգիտեմ, ինձ միշտ ոնց որ կանչում էր այդ MMA-ն, որտեղ ես սիրում էի դաժան սպորտը։ Ինչը MMA-ի մեջ շատ ընդգծված է, շատ դաժան է, իհարկե, ինչը ճիշտն է, ճիշտ է։ Ես գիտեմ, որ 15 թվականին դուք մեկնել եք Թուրքիա եւ առաջին տեղն եք գրավել։ Խոսենք այդ մասին, որը շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ ավելի շեշտակեւ ընդգծված է լինում այն մարզիկի աշխատանքը առավել, քան երբ հաղթում է Թուրքիայում կամ թուրք մրցակցին։ Ուզում եմ այդ մասին մի քիչ մանրամասն խոսենք։ Հա, 15 թվին ես դարձա Ռուսաստանի չեմպիոն ու Ռուսաստանի խմբի մեջ գնացի Թուրքիա եւ այնտեղ էլ առաջին տեղը գրավեցի։ Ու տենց էր, որ ես տեսնում եմ, որ թուրքերը միշտ ցենց ինձ նայում էին, ցենց հասկանում են, որ այեմ, ես էլ ոնց որ ուզում էի ցույց տալ ու Արմենիա մայկով միշտ ելնում էի, որ սաղտենան, որ հասկանան, որ այեմ։ Պարոն Բոլյան, դուք հանդես եք գալիս Ռուսաստանի դրոշի տակ, ճիշտ եմ հասկանում։ Չէ, հիմա ես մնաց հայկական դրոշի տակ եմ գտնում։ Արդեն քանի տարի է։ Առաջի պրոֆեսիոնալ բոյը ես արել եմ 18 կամ 19 թվին, 19 թվին։ Եվ սաղ 6 հատ բոյ եմ ունեցել պրոֆեսիոնալ։ Այո։ Ու սաղ Հայաստանի դրոշի տակ։ Հայաստանի դրոշի տակ։ Դուք լինելով երիտասարդ 20-22 տարեկանում արդեն ունեցել եք աշխարհի չեմպիոնի կոչում, այժմ 24 տարեկան երիտասարդ տղա եք, առհասարակ ձեր տարիքի տղաները շատ ավելի այլ հետաքրքրություններ են ունենում։ Ես կցանկանամ, որ դուք ձեր օրինակով, ձեր խոսքով մեր երիտասարդների մեջ սեր մտցնեք դեպի սպորտը, ու կապ չունի անկախ նայես, թե ինչպիսի մարզաձև կլինի դա, բռնցքամարտ, MMA, թե ծանրամարտ, հա, որովհետև շատ կարևոր է, որ այժմյան մեր երիտասարդները լինեն ոչ միայն հոգեպես ամուր, այլ նաև ֆիզիկապես, որովհետև մենք գտնվում ենք պատերազմող երկրում։ Այդ ձեր խոսքը, ձեր օրինակը ես կցանկանամ այժմ լսել։ Հա, ես միշտ ուզում եի, որ հայերը պարապեն, որ միշտ ուժեղ լինեն, համել ոչ թե մենակ սպորտով զբաղվեն, մեկ էլ զբաղվեն իրանց դասերով, թող պետք է սովորեն։ Կրթությունը, այո։ Կրթությունը հա շատ կարևոր է, ինձ թվում է, ամեն
aspectul pentru că ușeral neg, e lavt ce stânc, pentru că înstuma, hens sporta, tramartu amar, deci ștad care vor te. E voci mai tramartu, ai un tunel cu mine ca ștad lav marzi ca chic ne marzi ne unen, ite iere carten meș, prinț ca marti hava ca cana canat, mecneț în castan, e menc hajoguțune cu martum meș, ar chic ne rin, spasul mărțan ac nere, eu am paiman im tagavarum că hirun calem. Arhasara chispesa că vrea belum că noci mut că de pe sport. Gidek vonts, ինձ թվում է, որ ամեն մարդը պիտի զբաղվի սպորտով, բայց կա ինձ համար ոնց էս սպորտաձևեր, որ տղամարդ համար են, կա սպորտաձևեր, որ ավելի շատ աղջիկների համար են, հա։ Ինչևէ, ես մի քիչ չեմ կսում ձեր, այո, MMA աղջիկ չեմ պատկերացնում, անկեղծ, բայց մնացած առումներով մենք լավ բրենցքամարտիկներ, ծանրամարտիկներ ունենք, ովքեր մեր երագույնը միշտ բարձր են պահել եւ հպարտացել ենք մենք նրանց հաղթանակներով։ Հա, հա։ Արչեւում ինչպիսի ծրագրեր ունեք։ Հիմա ես վերջի բոյս արել եմ մի օրգանիզացիայում, կոչվում է Նաշա Դելա։ Եթե պրոֆեսիոնալ չի, պոլոպրոֆեսիոնալ է, որովհետև այնտեղ կանոնները մի քիչ ուրիշ են, ու ինչքան մի ամիս առաջ է եղել բոյը եղել եւ հաղթել եմ ռեշենիա սուդի, նաեւ 2016 թվին ես կպել եմ երկու սպորտաձևից, ու երկու սպորտաձևում էլ դարել եմ Ռուսաստանի չեմպիոն, այդ գրեպլինգ ու պանկրատիոն, ու այտենց հաղավ, որ չկարացա երկուսի աշխարհի չեմպիոնատներին ենթալ, պետք էր ընտրել մեկը։ Մեկը, այո։ Ու այտենց էր, որ ես արդեն պանկրատիոնի չեմպիոն է աշխարհի, ասեցի, ես անգամ էլ գրեպլինգի պետք է ստանամ։ Մասնակցեք, այո։ Եվ հա, եւ գնացել էի աշխարհի չեմպիոնատ, վեկալեցի երկրորդ տեղը։ Հրաշալի։ Տեսեք ինչ կասեմ ձեզ։ Մենք առհասարակ լինելով պատերազմող երկրում ես մշտապես սա շեշտում եմ, պետք է ունենանք ամուր թիկունք, ամուր տղաներ։ Այ երբևէ մտածել եք հիմնել ձեր դպրոցը, մարզա դպրոցը, սաներ ունենաք, թերևս դուք դեռ երիտասարդ եք, բայց ապագայում ունեք նմանատիպ երազանքներ հիմնել դպրոց, որտեղ կմարզեք սաներին, կսովորեցնեք այն, ինչ դուք եք տիրապետում և նաև ոգի կներշնչեք։ Ասեմ ավելին, միշտ որ ես գալիս եմ Հայաստան, մենք եթե մենք Արցախ, այնտեղ երեխեքին, տղերքին սաղին master class ցույց տալով համ Արցախում երկու անգամ արդեն եղել եմ, երկու անգամ master class եմ տվել։ Որ թվականներ դա? 21 թվին, 21-ին ու 22-ին ոնց որ։ Այսինքն պատերազմից հետո։ Հա, պատերազմից հետո։ Շատ կարևոր քայլ է, դե պատերազմից հետո մենք վստահ կարող ենք ասել, որ Արցախցու ոգին երբեք չի կոտրվում, բայց այնուհանդերձ մեր նմանատիպ քայլերով եւ ձեր եւ մնացած մեր սպորտսմենների դա շատ կարևոր քայլ է Արցախցու համար։ Հա, հա, ու ես միշտ ուզում եմ, որ այդ համ Արցախ եւ տղերքի հետ միասին լինեմ, ինչով կարամ օգնեմ մեր ախպերներին, որովհետեւ իրանք ծանրդուրցան մեջ են։ Հիմա առավել քան երբևէ, որովհետև շրջափակման մեջ են, մեր անգամ մարզիկները պիտի, արցախցի մարզիկները պիտի գային մրցումների եւ չկարողացան գալ, որովհետև շրջափակման մեջ էին։ Սա լուրջ խնդիր է եւ եւս մեկ անգամ օգտագործենք այս հարթակը այս մասին խոսելու համար, որ մինչեւ երբ պիտի արցախցին մնա այս կարգավիճակում։ Եվ առհասարակ կարծում եմ, որ սպորտսմենները, իդեմս նաեւ ձեզ, պիտի այս հարցին իսկապես արձագանք տան։ Հա, ճիշտ ասած, ես վերջի բոյից հետո խոսք ասեցի Արցախի մասին, բայց չգիտեմ ինչի կտրեցին դա։ Բնականաբար, որտեղ է եղել այդ մարդը։ Ուստայեմ, հա։ Իսկ ով է եղել ձեր մրցակիցը ազգությամբ։ Տաջիկ էր։ Հասկանալի է, որ կկտրեմ, որովհետև շատ քաղաքականացված է իրենց համար այս թեման, իսկ մեզ համար շատ ցավալի թեմա է։ Մեր Արցախի բարեկամներին, ընկերներին, բոլորին, սպորտսմեներին մեր ողջունները ուղենք։ Ինչպես ասացիք, մոտ ապագայում ձեզ մրցումներ են սպասում, որոնք տեղի են ունենալու Մոսկվայում։ Հա, ես կպնելու եմ համ Մոսկվայում, համ էլ հիմա իմ համար մանեն գալիս բոյ արտասահմանում եւ սպասում եմ լավ լուրերին։ Ահա, նաեւ արտասահմանում եք ցանկանում եք։ Իսկ Հայաստանում։ Հայաստանը ես արդեն մի անգամ Հայաստանում կպել եմ եւ եթե Ինչպեսի հաջողություն եք գրանցել։ Հաղթել եմ։ Հաղթել եմ։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ առհասարակ մեր բոլոր սպորտսմեներին։
Ձեր ամեն մի հաղթանակը մեզ համար ուրախություն է, ամեն մի հաղթանակը մեր դրոշի բարձրացումն է, մեր հիմնի հնչյունն է, որը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ հայ ազգը իր տեսակով անկոտրում տեսակ է, որ հայ ազգը պայքարող և հաղթող տեսակ է։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք ժամանակ գտաք և հյուրընկալեցիք ինձ, եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք, հարթակը ձեր է։ Ուզում եմ ասեմ շնորհակալություն հայերին, որ աջակցում եք ինձ, որ նայեմ եք իմ բոյերը, որ իմ հետ եք, ես այդ ճիշտ ասած շատ մեծ բան է սպորտսմենի համար, ու ուզում եմ ասեմ, որ սաղդ պետք է սպորտով զբաղվեք և լավ լնեք։ Հատկապես մեր այս սերունդ, ովքեր հիմնականում կարճած են հեռախոսից, նստակյաց կյանքից և սպորտը իրենց համար կարծես ինչ-որ անհասանելի, անհետաքրքիր մի բան է, այդ ձեր նման տղաները և այսպիսի ծրագրերը պետք է մեր երիտասարդների մեջ արթնացնեն սեր դեպի սպորտ։ Ինչ է ձեզ մաղթում եմ, կհանդիպենք խոստանալու։